Okay, sing. Well, it is. Եվ միջկան ոսում կլինեց ներկայացումը, փորձեմ ինչքան հնարավորա ավելի հետաքրքիր պատմել այն բանի մասին, որ միգուցե այդքան հետաքրքիր չի, կամ միգուցե ստեղ նստած են մարդիկ, որ ամենահետաքրքիր գաղափարն է մեզ կուղարկեն, եւ փորձեմ շատ արագ ներկայացնեմ, թե ես ինչ եմ, ինչ եք կանելու, որովհետեւ հլը մի հատ էլ ավելի հետաքրքիր բան ենք կանելու. Okay, awesome հիմնադրամ, որ գիրքը awesome ինչա, ինչ է նշակում այդ բառը, թույն, լավ, զիլ, հավեսով, մենք փորձել ենք թարգմանել մի 30 բառ ենք գտել, բայց որոշ մեկը չգիտենք որ մի բառը օգտագործենք, զիլ, սարմկեցուցիչ, ինչ-որ հազար մի բառ են, որոնք որ իրոք սենց հավես են տալիս, էլի, ու մենք իրոք ուզում ենք, որ մի հիմնադրամ ստեղծենք, որը որ իրական մենք չենք ստեղծել, բայց մենք հենց դրանք էինք գտնում, որ վերցրեցինք ու վերցրեցինք Երևան, եւ գաղափարը հետեւյալն է. Ոնց անել այդ հավեսով նախագծեր Հայաստանում, եւ ում կարող ենք օգնել մեզ մենք. Եվ վերցրեցինք այդ awesome հիմնադրամը, որը որ ստեղծվել է Բոստոնում մոտ 5 տարի առաջ, եւ հիմա արդեն ասեմ քանի երկրում կա, 21 երկրում, 95 քաղաքներում. Ես իրոք շատ մեծ սկեյլը, սկսել են մի քաղաքում եւ ամեն ամիս սկսել են $1000 տալ ինչ-որ հավես նախագծերի համար. Հիմա 95 քաղաքում է, ընդհանուր նախագծերի քանակը արդեն 1037 հատ եւ այդ 1 միլիոնից ավելա. Ինչ է գաղափարը? Գաղափարը շատ հեշտ է, ես crowdfunding-ն է, բայց մի քիչ ուրիշ կողմից եկած. Crowdfunding-ը ոչ է, դու գայցնում սենց գաղափար ունեմ, ովից փող կտա, ես էլ ասում եմ, մենք այսքան փող ունենք, շատ չի, քիչ չի, այսինքն մի թեթև, այս մի թեթև փողի համար ինչ գաղափար ունենք, եւ այս ամենահետաքրքիրն է, հենց սկսում ենք խոսել, որ հազարով սահմանափակվում է, սա ասում են, օ՜, իմ գաղափար 12-ի կողմերն է, չի լինի ինձ 12 տակ, կամ 12 ամիս մենակ ինձ տակ, չէ, այս իրական շատ երկար ենք մտածում, որ ոնց արի կարող մի քիչ ավել տայինք, մենք պակաս տայինք, հիմնական օրենք հենց ես ոսում հիմնադրամի, որ պետք է հենց 1000 տանք, ոչ ավել, ոչ պակաս, եվ ես շատ շատ լավա, ամենա առաջի ամիս հենց հայտարացինք, ասինք 1000 ենք տալիս, արեք, դիմեք, ինչ-որ գաղափարներ տվեք, սա սկսեցին էր, որ մեծ նախագծեր ունեի, մի 10,000-անոց, սա սկսեցին էդի կրճատել ու գալ դիմել, բայց լավ, 1000 տվեք, մի բան կանենք տարբերակով, այդ չանցավ իհարկե. Եվ մենք փորձեցինք ավելի համոզել, որ չէ, եկեք մտածեք հենց մեր համար այդ հազարանոց փոքր բան է, մնացած պտամ ինչեր ստացվեց, մենք աշխատում ենք սեպտեմբերից անցած տարվանից, եւ ես վստահ եմ, որ հետաքրքիր բաներ ֆինանսավորել ենք, եւ հիմա այն մարդիկ, որ ստեղը նստած, վստահ եմ, որ դիմելու են, իդեպ այսօր վերջի օրն է, իդեպ հանգած ստեղ գաղափար ունեք, որ հենց հիմա կարող եք լրացնել այդ դիմումը, որը որ ստեղ է, այս սարեք մելով կարող եք լրացնել, ասեն գաղափարը հետևյալն է, ոնց անենք, հետ գտնենք հետ հետաքրքիր մարդկանց, հետ պարզվեց շատ դժվար է, ամենամնադժվար բանն էր գտնել մարդկանց, ով ունեն հետաքրքիր գաղափարներ, եւ ստեղ մենք չէինք նկատի ունեցել, իհարկե որ հետաքրքիր գաղափարներն էլ ծնելու է, զարգացնելու պրոցեսը հարկավոր, մենք հույսով ենք, որ մի 6 ամսում է դրանք հասնենք, որ մարդկանց համոզենք, որ հետաքրքիր գաղափարներով գան մեզ մոտ, հիմա արդեն ոնց որ սկսվել է, արդեն ոնց որ հետաքրքիր գաղափարն է գալիս է, okay, so ով է awesome հիմնադրամի trust-ը, մենք 40 հոգի ենք, ես իրականում շատ շատ է, ամբողջ աշխարհում ամեն մի այդ քաղաքը ընդամենը 10-15 հոգի է միջինում, Հայաստանում 40 հոգի ենք ու էսի շատ լավ է, բայց մյուս կողմից այն նոր ղեկավարում ես ամենը նրանց համար շատ վատ է, որովհետև 40 հոգուն վերահսկել, որը բոլոր ժամանակին գումարը տան, բոլոր ժամանակին ոտ անեն, այդ բավականին բարդ է. Սա ինչն է մեր նպատակը հենց հիմա, նպատակը հետևյալն է, մենք ուզում ենք, որպեսզի դուք հասկանաք, թե ինչն է այդ awesome-ը, որովհետև մենք էլ շատ դժվար հասկացանք, հետ ինչ է, բայց awesome-ը,
Եթե ինչ մի նախագիծ պետք է լինի, որ դուք ասեք, «Հա, շատ լավ, նա փող տալիս են քեշով»։ Եթե միշտ յուրահատուկ ոսում հիմնադրամի, մենք ոչ մի հաշվետվություն չենք ուզում։ Այսինքն պետք չի ռեպորտներ գրել, պայմանագրեր ստորագրել, ինչ որ, չգիտեմ, հետո վերություններ անել, թե ինչ կան հիմնադրեց, ինչ կան տվեցին, ինչ կան դրանից ճիշտ ծախսեց, ինչ կան սխալ ծախսեց։ Ուղղակի ոչինչ չենք հարցնում։ Ուղղակի վստահելով տալիս ենք այդ գումարը ու սպասում ենք։ Հատկան չկա։ Okay. Հիմա ոսեմ ներկայացնեմ, թե ինչ նախագծեր եղել, ես վստահ եմ, որ որոշը դրանցից տեսել եք։ Ու ինքնետ ասենք կարող գնահատել, արդյոք էտի լավ է թե վատ։ Օրինակի համար, before I die, պատը, որը որ սիրահարների այգումը։ Շատ գրվեցինք այս նախագծի վերաբերյալ, դու հետո չգիտեինք, ինքը ոսմա, թե չէ, եթե իրան արդեն մի տարսը քաղաքում արել են։ Հետո մտածեցինք, լավ, բայց ոսմ հիմնադրամն էլ մենք է վերցրել ենք ինչ-որ մի հատ ուրիշներից, որ օրելի լիքը քաղաքում արել են, մի գուցե և ոսմա, և եկեք փորձենք տեսնենք, և իմ կարծիքով հետաքրքիր է, չգիտեմ ինչ կարող տեսել եք սիրահարների այգում, կան հետաքրքիր բաներ, կան և իհարկե ոչ հետաքրքիր բաներ, որոնք տեղված են։ Մյուս նախագիծը Ե լոգոն էր։ Մենք վճարել էինք, որպեսի պրոմոթեր լինի, ստիկերներ տպենք, բաժեր տպենք և տենց բավականին շատ տարածվեց այդ ժամանակ, այդ ժամանակ տրենդ էր, քաղաքապետարաններ, ինչ-որ լոգոեր, օրինակի քաղաքի, մենք ուզում էինք ասենք, չէ, մենք էլ կարանք ինչ-որ մի հատ ուրիշ բան անենք, ալտերնատիվ, դրա համար այդ ժամանակ էլ ֆինանսավորեցինք։ Այս մի նախագիծը շատ հետաքրքիր է, կոչվում է Հուբոտ Երևան in 1264, ով ավարը Երևանը 1264 թվին, վիդյոյա, որը որ հենց այսօր նոր ասացին, որ վերջացրել են, նկարել և խմբագրել, երև շուտով պոստ կանենք, շատ հետաքրքիր է, ինչ-որ մատենագիր մի հատ քար են գտել, որի վրա գրված է, որ Երևանը այս տարին ինչ-որ մեկը առել է, ով առը ինչ արա, այդի սա վիդյոյի մեջ կրնի արդեն։ Այս մի նախագիծը դեռևս չենք վերջացրել, չէ, ռիպորտ չունեմ, ցավոք, բայց ամենահետաքրքիրներից է, ուզում ենք դաշնամուր լինի Մաշտոցի Պուրակում, նրա որ ժողովուրդը պայքարել են, ու հենց այդ պայքարող ժողովուրդն են դիմել, ուստեղ շատ մտածում ենք, այս ոսմը թե չէ, մի ժամանակ Երևանում դրել են, հենց հիմա Աեռոպորտում են դրել, երբ մտածում ենք, միգուցե այս յուրահատուկ չի։ Բայց մյուս կողմից հենց այդ մարդիկ, որոնք որ պայքարել էին այդ տեղի համար և չգիտեմ ընդեղ քանի ամիս դեռ նստել էին, հենց իրանք էին այդ ուզում դնեին ու ընդեղ հանդիպեին, նվագեին և հենց դրանով ինքը ոսում էր, դրա համար ֆինանսավորեցինք և շուտով հուսով կտեղադրվի քաղաքապետարանի թույլատրությունների հետակապված։ Սենց մի նախագիծ ենք ֆինանսավորել, կոչվում է Արեստանոց, երեխաների, թեի զարգացած երեխաների համար կավե գործիքների, կավե իրերի պատրաստման արհեստանոցը, նույնպես մեր համար այդ ժամանակ թվում էր շատ հետաքրքիր ու ես վստահ եմ, որ հետաքրքիր է։ Սենց մի նախագիծ էր, աղջիկների բասկետբոլի թիմ մի հատ գյուղում, ներքին կարմրախյուր գյուղում և ֆոտոներ եկա ուղարկեցին հիմա երեխեքը օգնել լավ բասկետբոլ խաղում։ Այս մի նախագիծը մեզ ամենադուր գալիս, այս վերջի ամսվա նախագիծն է, փայտից հեծանիվ, ստեղել է շատ հետաքրքիր, մտածում ենք, իսկ ինչ ենք մենք ֆինանսավորում, իրականում մենք տարեցինք գումարը երկու պրոտոտիպ սարքելու համար, ու եթե նայեք, իրականում էլ մեծ մի բան չի, հալա երկու հատ պրոտոտիպ սարքեցին, հետո, բայց այստեղ են Kickstarter-ը անելու, և եթե երկու պրոտոտիպ ունենա, այդ արդեն շատ ավելի մեծ հնարավորություն է Kickstarter-ում վիդեո սարքի, պրոմոտանի հավաքի գումար ու վերջը սկսի արտադրել դա Հայաստանում, հենց որ այս փոքրիկ մի բան է, որ նա հեծանիվ արտադրելու համար $1000 փող չի, սենց ասենք, բայց հնարավորություն է, որ դու սկսես այդ պրոտոտիպը սարքես, վիդեո ցույց տաս, մարդկանց պատմես, թե ինչն է, ինչով է դա կայֆ, ինչով է ինքը լավ, մեզ համոզել է, հիմա մնում է, որ համոզի ու կարողանա վաճառել։ Եվ ուշագրավ գիտություն նախագիծը, հիմա
փորձենք այս վինահագիցը մի քիչ ավելի խոր ներկայացնենք, որովհետև չնայած որ երկու ամիս առաջ էր ինքը անցել, բայց գումարը դեռևս չէին տվել, այն պատճառով որ կազմակերպիչը ուղղակի Երևանում չէր, հիմա վերադարձել է, և ես կխնդրեմ հիմա, որ ինքը գա այստեղ, և փորձի ներկայացնել այդ ինչ նախագիծը ինչ են անելու, ու մենք էլ բարեձեզ. Ես Հայկն եմ, ֆիզիկոս եմ, կյանքի քիչ հեռու կանգնում եմ։ Մենք ենթադրում ենք ձեզ տարատեսակ հետաքրքիր ուշագրավ փորձեր ցույց տալ ֆիզիկայից, քիմիայից, որոնք կլինեն և լույսի հետ, և էլեկտրականության, և մեխանիկայի։ Մասնավորապես մի փոքրիկ բան ես հիմա ցույց կտամ, սա հիմա աղմկում ենք, նայեք։ Հուսանք, որ նման բաները դուր ուշադրություն կգրավեն հասարակության լայն տարբեր շերտերի կողմից, մասնավորապես երեխաները կհետաքրքրվեն և կսկսեն շրջակա աշխարհի մասին տարատեսակ հարցեր տալ, հետաքրքրվել բնագիտությամբ, սովորել, ավելի ավելի խորանալ։ Ու ճիշտ ասած, գումարը մենք չէինք փոխանցել այս ընթացքում, հիմա Սամվել Մարտիրոսյանը, ակրաս հենց այդ առավոտությունն է կանի, որ ասում է 1000 դոլար կողեք տալիս, չէի հավատում։ Okay, so each heart cell will make Germany a kitchen center. Շատ ավելի խաղաղ փորձ է, նախ կանենք քաղաքի կենտրոնում, նույն օպերայի մոտ, գուցե Կարապի լճում կամ հյուսիսային պողոտայում, ապա դա կտարածենք հարաբերության մի քանի մարզկետորնի դպրոցով, որպես էլի փորձնական ծրագիր։ Հետո ըստ երևույթին դեռ հեռուստատեսություններն են լուրջ հետաքրքրված սրանով, գուցե ինչ-որ ամենօրյա էջեր լինեն կամ հաղորդում մեջ։ Հետո ուշի եմ արդում, ես լսվեիք վերջերս Մոսկվայում բան ենք ասել, թե թանգարանակի բան ենք ասել, որ դեռ այս տիպի բան ենք ասել, կարող ինչ-որ մեկի հետ այս տեխնեք, որ դեռ ձեզ ուսադրեմ, ինչ-որ շատ պատուլյարնի թանգարանը, դա ու մարդիցին դիմում գնում են այդեղը, դեռ դեռ փորձեք, այն հանդեր դեռ մեզ ինչ-որ ոսանքետ մասը։ Համաձայն եմ, շատ լավ միտքը տեսնենք, կապված է իրականում հանրության հետաքրքրությունից։ Արցեր։ Մենք ոչինչ չենք կարող անել, ուղղակի։ Ամեն ինչը վստահության հիմա վրա է, և ամեն անգամ, որ գումարը տալիս ենք, հարցնում ենք որոշ մարդկանց, որ ճանաչում է այդ կոնկրետ մարդուն, թե ինչ կարող վստահել է մարդ, ինչ կարող կանի, այսինքն տենց ենք փորձում, ռիսկ է կառավարել, բայց ուրիշ ոչ մի ձև չունենք, որտեղ պայմանագիր չունենք։ Ովո։ Այո, այդ 40 հոգին 11,000 դրամ են հավաքում ամեն ամիս։ Հարցեր։ Շահ չունենք։ Մենք crowdfunder-ն ենք, Kickstarter-ով էչ փոխտվել ես իչ-որ մեկին։ Փորձի, ֆանը։ Հակավս մի դոլար տաս, բայց այդ շատ մեծ ֆանակության դեպքում լիքը մարդկանց օգնում է։ Այն ինչ-որ մենք ուզում ենք անենք, ուզում ենք Հայաստան, որ որևիցե ձև տրամադրությունը փոխվի։ Այսինքն որ փայտից հեծանիվ են մեր մոտ սարքերը, որ դիվիզիո են տանում, գցում ենք տարբեր տեղեր, այդ է ինչ որ մեզ հետ ակշումը խենք էտ գումարը տալիս։ Ոչ մեկ, ոչ մեկին չի գցում։ Օրինակ Բարքեմփը կազմակերպում ենք, այս ժողովուրդը, որոնք որ կազմակերպել են, ուղղակի
2-3 ամիս աշխատել են եւ ոչ մեկը ոչ մի վճար չի ստացել։ Ինչի՞ է արել։ Որտեղ մի օր կամ երկու օր տարվա մեջ իրոք բոլորս հավաքում ենք ու աճեք ենք ստանում ու շփվելուց։ Հարցեր ուրիշ։ Դա շնորհակալություն։ Ապարման դիմեք, եթե ոչ ես ամիս, մյուս ամիս, ամեն ամսվա վերջի օրը դեդլայնը։